Ավելի լավ կլիներ, որ բանում Հայաստանում ընկներ, որտեւ գնալ գալու բան է, որտեւ պրիսիա գա, ինչ որ մի առիթ է, ավելի հարմար է, քան թե ավելի հեռուն են գնում, էլ Ղարաբաղում են գնում։ Որտեղ կուզեք, որ ընկնի ծառայության։ Տղես Իջևան ա ծառայ, մեկն էլ եմ ուզում եմ դե նույն չաստը։ Ես էլ հիվանդ տղա Սևանից եմ, Ծովագյուղից։ Բազմազավակ ընտանիքի 7 երեխա ունեմ։ Իսկ վիճակահանությանը վստահում եք։ Ում է։ Հա, լավ է, լավ է։ Ինքն ուզում ա ծառայ, բայց իմ ուզած տեղին թող ծառայ, մոտիկ էլ լինի։ Զույգ եղբայրներիս եմ այսօր բանակ ճանապարհում։ Ամենակարևորը մեր սահմաններին խաղաղություն, այնքան էլ էական չի, թե որտեղ կընկնեն, չնայած նրանք պատրաստակամ գնում են, որպեսզի սահմանը պաշտպանեն։ Արցախի, մեր Հայաստանի, մեր հայրենիքի առհասարակ։ Այսօր մենք 6 սալդատ ենք բերել ճանապարհելու մեր հայրենիքը պաշտպանեն։ Բոլորն էլ մեր հարազատներն են, բարեկամներն են, հորքուրից թոռնա, քեռուց թոռնա, բոլորն էլ թող ուրախ գնան, ծառայեն, որտեղ կլինի, մենակ խաղաղություն լինի, ծառայեն, գան հասնեն իրենց ծնողներին։ Ղարաբաղը գնալու։ Իսկ ինչպես է ձեր տրամադրությունը։ Շատ լավ, դե նորմալ է այդ ամեն ինչը։ Ինքն էլ էր ուզում, որ գնար Ղարաբաղ, ճիշտն ասած։ Ցանկություն ունեմ, որ բոլոր զինվորները լավ լինեն, հոգատար ձեռքերում լինեն, ուշադրության կենտրոնում լինեն։ Այդքանը։ Իսկ ինչ որ տեղ չկա, որ նախընտրեիք, որ այդտեղ ծառայեք։ Բնականաբար Երևանում։ Ասեք որտեղ կա։ Ղարաբաղ։ Ինչպես է տրամադրվածությունը։ Շնորհակալություն, լավ։ Ղարաբաղ։ Ղարաբաղ, ես տենց էլ գիտեի։ Ղարաբաղ։ Լավ է։ Ցավը տան մեր երեխեն գավ Գորիս։ Ամեն էլ Աստված տա խախան ծառայություն եղի, երեխեք բարով խերով ծառայեն, գան հասին իրանց տուն, իրանց տեղին։ Ահա, ցավը տանում, հա։ Բարև ձեզ։ Որտեղ ընկավ։ Ղարաբաղ։ Արցախ, Արցախ։ Իսկ ինչ տրամադրվածություն ունեք։ Թող աշխարհին խախանդություն լինի, թող թան ծառայեն տղերքը։ Նույնն էլ մենք ենք ցանկանում։ Իսկ որտեղ ընկավ ձեր։ Ղարաբաղ, Արցախ։ Լեռնային Ղարաբաղ։ Իսկ տրամադրվածությունը ձեր ինչ։ Մարտական, մարտական։ Ինչու՞ չէ։ Մեր երեխեքն են, թող գնան ծառայեն, մենք որ 16 տարի է ծառայության մեջ ենք, ինչ էլ է։ Ղարաբաղ էլի, էլ որտեղ պիտի ընկնի։ Իսկ ինչ տրամադրվածություն ունեք։ Դե նորմալ էլի, չեմ տխրե։ Վարդենիս։ Հա, մասնագիտորեն ինքը վարորդ է, վիճակագրությունը ազնիվ էր, մենք ներկա ենք, թող ուրախ գնան, ուրախ ծառայեն, բոլորին էլ հաջողություն եմ ցանկանում։ Կարևոր մեր երկրին, մեր Հայաստանի Հանրապետության Ղարաբաղի խաղաղությունը լինի։ Մեր այսքան ծնողների են աշկները չոր լինի։ Որտեղ ընկավ։ Ղարաբաղ ընկավ։ Արդարություն չկա այստեղ։ Անարդարը բանա։ Գացեք, որտեղ կուզեք ցույց տվեք։